Տպավորություն է ստեղծում, որ այս նախագծի թիրախը դուք ձեր մեջ չկարողացաք ճշգրիտ քննարկում անել, հիմա թիրախ եք ընտրում ընդդիմությանը, պարոն Սարգսյան, և փորձում եք դրանով ապահովել կողմ ձայները։ Դուք ձեր խմբակցությունը, խնդիր չի, հարցը արկա է, հարցը կա և հարցը լուծում է պահանջում։ Այն տարբերակը, որ դուք առաջարկել եք, այդ հարցերի պատասխանները լիարժեքորեն տրված չեն։ Ինչու եք շտապում այսօր դա գործողության մեջ դնել, որ վաղը ստիպված է կլնելու նորից փոխել։ Ավելի ճիշտ չէ, տրամաբանական չէ, որ հարցը խորքային քննարկվի մեկ անգամ և միշտ լուծում տրվի, այլ ոչ թե կիսատ պրատ ինչ-որ մի բան արվի, հետո գա այստեղ նորից սկսվի քննարկումները։ Վկայակոչելով 2004 թվականը Ռոբերտ Քոչարյանի անունն եք տալիս, Սերժ Սարգսյանի անունն եք տալիս, տվեք ինչքան ուզում եք, հենց իրենց ժամանակ, իրենց նախագահության ժամանակ մեր բանակը վստահաբար շատ ավելի ուժեղ էր, ամուր էր և վստահաբար ավելի կայուն էր, քան ցավոք այսօր է, բայց դա չի նշանակում, որ փորձում եմ ես ցեղ շպրտել։ Հակառակը, մեր բոլորի մտահոգության առարկան պետք է լինի և պետք է արդյունավետ լուծումներ գտնենք, նպաստելով նաև այն ազգությամբ հայերին, ովքեր որ նույնիսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չլնելով հանդերձ, շահագրգռվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի քաղաքացիություն ստանալ, գալ հայրենիք, գալ Հայաստան, ինչու՞ չէ նաև իրենց այսպես ծառայությունը մատուցել մեր անվտանգության համակարգին։ Խնդիրը կա և 10,000-ից ավելի անձանց նկատմամբ քրեական հետապնդումների մասով էլ դեռ նախորդ նստաշրջան ընթացքում, երբ որ ընդունվեց գործուն զղջալու հիմքով ծանր և առանձնապես ծանր հանցագործներից ազատելու օրենսդրական փաթեթը, այնտեղ էլ էր այս հարցը նաև կարմիր գծով գնում, բայց նույնիսկ այն ժամանակ էլ լուծում չտրվեց։ Եվ ավարտելով խոսքս, հետևյալին է վերաբերում առաջարկս։ Ավելի լավ է հարցը հիմնարար քննարկման առարկա դառնա, այլ ոչ թե նույնիսկ այսօր, երբ որ արկա է տարաձայնությունները, ընդունեք, վաղը մեկ օգտվի, մյուս օրը փոխեք, նորից խտրական վիճակ ստեղծեք։ Միատ բան հարցնեմ, էլի, պարոն Մինասյան, դուք ձեր խմբակցությունը առաջարկ ներկայացրել, ասր այդ կապված։ Հանձնաժողովի նիստերում էլ ներկայացրել։ Բայց իմ մոտ գրված է, որ որևից է պատգամավոր, որևից է առաջարկ չի ներկայացրել։ Հա, ես հետ եմ հարցնում, ոչ չեք ներկայացրել։ Գրավոր առաջարկ չեք ներկայացրել։ Լավ, պարոն Սարգսյան, լավ, վերջ։